Բարև ձեզ, հայրենակիցներ, այսօր Փափուկ հաղորդաշարի հյուրն է Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արման Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրն է։ Ակամա մտածում ենք մեր ինքնիշխանության, նրա ինքնիշխանության աստիճանի և այլ խնդիրների շուրջ։ Եվ ես նկատում եմ, որ մեր ցանկացած ակտիվություն, հատկապես արտաքին քաղաքական ոլորտում մի տեսակ խանդի, ուրեմն, տեսարան է ստացվում, երբ որ Ռուսաստանը բացարձակ բացական արձագանքելով փորձում է խանգարել մեր ակտիվացումը, հատկապես հետպատերազմյան այս շրջանում, արտաքին քաղաքական դաշտում։ Ինչպես եք գնահատում մեր ինքնիշխանությունը, ինչ սպառնալիքներ այսօր ունենք մեր ինքնիշխանությանը, և արդյոք մենք ունենք բավարար դիվանագիտական ռեսուրս ունակություն, որպեսզի կարողանանք հատկապես Ռուսաստանի դաշնության խանդի այդ ընթացքը փորձենք փապկացնել և դուրս գալ այս իրավիճակից? Դե, ճիշտ ասած, մեր ինքնիշխանությանը սպառնացող թիվ մեկ գործոնը ինքներս ենք, որտեվ այն տպավորությունն ունեմ, որ անկախությունից ի վեր մենք այդպես էլ չկարողացանք ճիշտ գնահատել այն, ինչ կոչվում է ինքնիշխանություն, իսկ ինքնիշխանությունը ինքնուրույն որոշումներ և այդ որոշումները կյանքի կոչելու ունակությունն է։ Մենք ըստ էության այդ ունակությանը թույլ ենք տիրապետում, մեղմ ասած, և թույլ ենք տիրապետել, այդ է պատճառը, որ ինքնուրույնության աստիճանը տարիների ընթացքում գնալով նվազել։ Դա անդառնալի գործընթաց չէ, բայց կրկին ինքնիշխանությունը վերգտնելու համար շատ լուրջ ջանքեր են անհրաժեշտ լինելու, թե իշխող քաղաքական վերնախավի, թե առհասարակ հայաստանյան քաղաքական դասի ու հասարակության կողմից նաև, որտեղ ինքնիշխանությունը հասարակական պահանջ պետք է լինի, որը իրականություն պետք է դառնա հենց քաղաքական գործընթացների համար պատասխանատու խավի կողմից։ Հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանի սահմանադրությունը այս տարիների ընթացքում մի քանի անգամ փոփոխություններ է ենթարկվել, և ամեն նոր քաղաքական ուժ գալով իշխանության իր հակով սահմանադրություն է կարել, վերջին 15-16 թվականների փոփոխությունները առհասարակ ամենախայտառակ փոփոխություններն էին, և հենց դրանք էին երևի նաև մեր հետագա անկման պատճառներից մեկը, և դրա համար պատասխանատուները գոնե առ այսօր երբևէ չեն արտահայտվել այն մասին, որ սխալ էր գործվել, և ընդհանրապես չի կարելի մեկ անձի համար փոփոխել երկրի ամբողջ քաղաքական իրավաքաղաքական համակարգը։ Այդուհանդերձ ես հուսով եմ, որ մենք կգանք այն կետին, երբ այդ տխմար ավանդույթը մեջտեղից դուրս կգա, և օրենքը կդառնա գերակա գործոն թե չինովնիկի, թե քաղաքական գործչի, թե շարքային քաղաքացու համար իրարորյա և աշխատանքային գործունեության շրջանակներում։ Դուք ինքնիշխանությունը որպես գործոն նկատում եք։ Ինքնիշխանությունը կարևորագույն գործոնն է, այո, որպեսզի այդ իրավական, իրավաքաղաքական համակարգը դառնա համահունչ թե քաղաքացիների պահանջներին, թե արտաքին միջավայրից եկող ազդակներին, ռիսկերին և մարտահրավերներին։ Պարոն Մելիքյան, ես լուսահոգի Արտուր Միկրչյանից դեռևս ասպիրանտական տարիներ մի անգամ չէ, որ լսել եմ, որ պատմական, ուրեմն, մի լայն շրջան ենք անցել, երբ պետականություն չենք ունեցել, և բազում մեն խնդիրներ ունի մեր հանրությունը կապված այն բանի հետ, որ մենք պետականություն հարգելու, արժևորելու, ուրեմն, այդ մշակույթը կորցրել ենք։ Դուք դրա հետ համամիտ եք։
Ես 30 տարիները դրա ապացույցն էին։ Մեծ հաշվով կարող ենք այդպես էլ ձևակերպել, բայց տեսեք, առաջին հերթին ինքնիշխանությունը ձեռք է բերվում ազգային մակարդակում։ Իսկ ազգային ինքնության, ինքնաճանաչման, ինքնագնահատման շրջանակներում ձեռք է բերվում ազգային ինքնիշխանությունը։ Իսկ ազգի շրջանակներում այդ ազգային շահերից բխող, ազգային շահերը նախ պետք է ձևակերպված լինեն, ապա դրանից բխող քայլերը պետք է կատարվեն, որոնց վերջնարդյունքը արդեն կարող է լինել պետականությունը։ Այսինքն ազգի ինքնիշխանությունը նախ ազգային մակարդակում է ձևակերպվում, ապա նոր պետականության շրջանակներում իհարկե մենք պետք է նաև հաշվի առնենք, որ 2-3-4 հազարամյակների ընթացքում մարդկությունը մի քանի տեսակի կառավարման համակարգերի միջով է անցել, նրանցից յուրաքանչյուրը իր ուրույն գծերն ունեն, ուստի այն, ինչ բնորոշ է միջնադարյան շրջանին, մենք չպետք է բերենք և փորձենք տեղայնացնել մեր օրերում։ Եվ մարտահրավերները նույնպես որոշակիորեն փոխվել են, և ազգամիջյան հարաբերությունների և միջպետական հարաբերությունների բնույթը ևս փոխվել է։ Մենք պետք է այդ ամենը մեր գործելակերպի մեջ հաշվի առնենք, և ինքնիշխանություն ասածը պետք է այդ ամենի հետ համահունչ չլինի։ Այսինքն սա խնդիր է, որ պետք է լուծի մասնագետը մասնագիտական մակարդակում, այսինքն ինքնիշխանության գիտակցման և դրա կիրառման հետ կապված գործ ունի ոչ միայն քաղաքական, գործի չինովնիկը, այլև գիտնականը, սոցիոլոգը, հոգեբանը, դեմոգրաֆը, մարդաբանը և այլ մասնագետներ, բայց դրա համար քաղաքական վերնախավը պետք է այդ ամենի կարևորությունը հասկանա, որպեսզի իր գործողությունները ներդաշնակեցված լինեն այն ժամանակակից գիտական մոտեցումների հետ, որոնք կիրառել են քաղաքականության ոլորտում, այդ թվում նաև արտաքին քաղաքականության ոլորտում։ Մենք հիմա ո՞ր բաղադրիչ ունենք, մտավոր բաղադրիչը, թե քաղաքական բաղադրիչը, որ համադրում չի ստացվում, որպեսզի մեր քաղաքական դասը թերհաս է, տհաս է, և այդ է պատճառը, որ ինքը դրա կարիքը չունի, որտև իմ տպավորությունն այն է, որ որոշումները կայացվում են շատ նեղլիկ, հա, մտերիմների շրջանակով։ Դավանդույթ է արդեն, կարծես։ Ես կարծում եմ, որ վերջի ժամանակաշրջանի համար, այո, ավանդույթ է վատ իմաստով, այսինքն մասնագիտականներ ուժը ըստ էության օգտագործելի չէ, դա մի կողմից, մյուս կողմից ես կարծում եմ, որ իշխանությունները գերադասում են օգտվել արտաքին խորհրդատուների մատուցած ծառայություններից, խորհրդատուները ասելով, ես նաև որոշակի առումով չակերտներ նկատի ունեմ, այդ խորհրդատուները սովորաբար առաջ են տանում այն երկրների շահերը, որոնց իրական քաղաքացին կամ ներկայացիչն են հանդիսանում Հայաստանում։ Այդ առումով անդրադառնալով ձեր հարցի մեջ հնչեցված այն արակուսանքին, որ վերաբերում է Ռուսաստանի կողմից մեր արտաքին քաղաքականության մեջ ազատ գործողությունների այս երբեմն երևացող ցանկությանը, ապա նախ պետք է լավ հասկանանք, թե ինչ է իրենց ներկայացնում Ռուսաստանը, պետք է հասկանանք նաև այն, որ այն չինովնիկները, որ այստեղ ներկայացնում են ռուսական կայսրությունը, իսկ ռուսական կայսրությունն ըստ էության այն, ինչ իրենց այսօր ներկայացնում է ռուսաստանյան դաշնությունը, այդ չինովնիկները փորձում են կենտրոնի նկատմամբ լինել հնարավորինս լոյալ, և սա էլ իրենցից առաջ տանելով փորձում են այնպիսի իրավիճակ ստեղծել, թե իբր իրենք են այստեղ Մոսկվայի կամ Կրեմլի խոսափողը, ինչը իրականում միշտ չէ, որ այդպես է, և ես այն տպավորություն ունեմ, որ ռուսական չինովնիկությունը իր դարն ապրած երևույթ է, որտև այդ չինովնիկների միջոցով
արդյունավետ կերպով երկիր կառավարելը չի ստացել ու չի ստացվում։ Պարոն Մելիքյան, ես նաև նկատի ունեի Ռուսաստանի խանդի մասին խոսելով, որ ես անընդհատ վտանգ եմ տեսնում, որ մեր ցանկացած զարգացման ընթացք արտաքին քաղաքական հատկապես ոլորտում իրենք իսկույն մի տեսակ կտրում մկրատով այսպես կտրտում են ու իրենց հաջողվում է։ Մենք կարողանալու ենք սա դիմակայել, չգիտեմ, Փափուկուշ կիրառելով, թե հանրային դիվանագիտությունը կիրառելով, որովհետև ես տեսնում եմ մեր իշխանությունները այդպես էլ չհասկացան եւ չարժեվորեցին նույն հանրային դիվանագիտության նշանակությունը, Փափուկուշի նշանակությունը։ Միգուցե այս ճանապարհներով հնարավոր լինել ներողություն, հանրային դիվանագիտությունը, Փափուկուշը, դրան գործիքներ են, բայց ի՞նչ նպատակով պետք է այդ գործիքները օգտագործվեն, այ դա ձևակերպված չէ ըստ էության, այսինքն չկա Հայաստանում ձևակերպված շահի այս գաղափարը, եւ չկա նաեւ ռազմավարական մտածողություն ասվածը, որովհետեւ իշխանությունները արդեն շատ վաղուց է ինչ սկսել են Հայաստանում գործել 1-2-օրվա տրամաբանությամբ։ Այսօր ապրեցինք, արդեն լավ է, վաղը տեսնենք ինչ կլինի։ Իրականում այսպես քաղաքականություն վարել հնարավոր չէ, արդյունավետ քաղաքականությունը այս հիմքերի վրա հնարավոր չէ կառուցել, եւ այս առումով այո, քանի դեռ Հայաստանի իշխանությունները այս մոտեցումն են կիրառում, Հայաստանի հանդեպ կարող է կիրառվել եւ բութ քաղաքական այսպես պարտադրանքի մոտեցումը եւ ռազմական ուժի կիրառման այս մոտեցումը, այսինքն մեր պահվածքը պայմանավորում է մեր գործընկերների պահվածքը եւս մեր հանդեպ։ Պարոն Մելիքյան, սահմանադրության հետ կապված եւս մի հարց։ Դուք ներկա գործող սահմանադրությունը որքանով գտնում եք հարիր, որպեսզի կարողանանք այս ծանր ճգնամաժամային իրավիճակից դուրս գալ եւ առաջ գնալ, որքանով ինքը հարիր է այս իրավիճակին, թե նույնիսկ արգելակող հանգամանք է։ Ես ճիշտ ասած կնախընտրեի, որպեսզի այսօրվա սահմանադրության գործողությունը կասեցվեր, ստեղծվեր հատուկ մարմին, որը կպատրաստեր նոր սահմանադրություն, կուզեի, որ ստեղծվեր հատուկ մասնագիտական իրավաբանական մարմին, որը ուղղակի կվերանայեր մեր ամբողջ օրենսդրական դաշտը եւ կվերացներ այն հակասությունները, որոնք կարծես հատուկ են ներդրված մեր օրենսդրության մեջ բոլոր ոլորտներում, որպեսզի միշտ հնարավոր լինի երկակի կամ երրակի մեկնաբանություն տալ, հա, այս կամ այն դրույթներին։ Այսինքն պետք է ստեղծվի նոր սահմանադրություն ըստ էության զրույց, եւ դրանից հետո արվեն համապատասխան քայլերը։ Այստեղ մենք ընկնում ենք փակ ցիկլի մեջ, ինչպես կարելի ասել, իշխանություններին ձեռք չի տալիս նոր սահմանադրությունը, որտեղ իրենք դրանով կվերարտադրվեն, ստացվում է, բայց իրենք են որոշող լինի նոր սահմանադրություն թե ոչ, եւ այսպես ընկնելու ենք ցիկլի մեջ, որը մեր պետականությունը կարծում եմ ահավոր ծանր սպառնալիքի տակ կպահի։ Մենք այստեղ տեսնում ենք ակնհայտ այդ դեպքում հակասություն իշխանության եւ հասարակության շահերի միջեւ։ Այո։ Եվ այդ խնդիրը պետք է լուծվի ընդհանուր ջանքերով, որովհետեւ դա պետք է լուծվի հակառակ դեպքում ոչ այս իշխանությունը կշահի, ոչ հասարակությունն ու երկիրը ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ։ Պարոն Մելիքյան, հիմա Արցախի կարգավիճակի մասին։ Ես տեսնում եմ, դուք անընդհատ այդ հարցի շուրջ խոսում եք, եւ ենթադրում եմ նույնիսկ, որ ձեր խորհրդով է, որ Արցախի ազգային ժողովը սկսել է աշխատանքային քննարկումներ, որպեսզի հասկանա ինչ է ուզում, ինչպես է Արցախի կարգավիճակը պատկերացնում։ Ես ուզում եմ հետ գնալ մի փոքր։ Ինչպիսի պատկերացում հայությունը ընդհանրապես ուներ այս 30 տարիների ընթացքում Արցախի կարգավիճակի մասին, որ գանք հասնենք հետ պատերազմյան շրջան, ունեինք մենք որևէ պատկերացում։ Եթե խոսքը իշխանությունների մասին է, ապա գոյություններ երկակի մոտեցում։ Մի կողմից ասում էր, որ Արցախը պաշտոնապես ճանաչված չէ եւ Հայաստանի մաս էլ ճանաչված չէ,
Մյուս կողմից այսպես ներքին զրույցների իրարականջի վրա փսփսոցների մակարդակում ասում են ինչ է եղել որ Արցախը Հայաստանի նահանգ է էլի Արցախի մի մասն է էլ ինչ կարիք կա ինչ-որ բան փոխել այսինքն իրավական մտածողության բացարձակ բացակայության սա դրսևորում է որը գուցե պայմանավորված էր նաև արտաքին ազդեցություններով որտեվ Արցախի արկախված այդ կարգավիճակը հնարավորություններ տալիս իրավիճակը մանիպուլացնել արտաքին խաղացողների կողմից Իսկ Մադրիդյան սկզբունքների ի հայտ գալուց ի վեր առհասարակ անգամ այն կարգավիճակը որ Արցախը ինքն իրեն էր վերագրում եւ դրա մասին էր խոսում այսինքն անկախությունը եւս դրվեց կասկածի տակ եւ ըստ էության խոս գնաց նոր հանրաքվեի մասին եւ այդ շրջանակներում նաեւ խոս գնաց այն մասին որ Հայաստանը պետք է իր զորքերը դուրս բերի Արցախի տարածքից, այսինքն դրանով հաստատվում էր եւ Հայաստանը ինքն էր հաստատում, որ ինքը օկուպանտ պետություն է եւ օտար պետության տարածքում ունի զորքեր։ Այսինքն մի քանի մակարդակով Արցախի հետ կապված մեր ազգային շահերը դրվեցին ուղիղ հարվածի տակ, որը եւ ժամանակի ընթացքում աստիճան առ աստիճան իրականացվեց նախ 16 թվականի քարորիա պատերազմի շրջանակներում քաղաքական հզորագույն հարված հասցվեց Արցախի տարածքային ամբողջականություն այս գաղափարին որտեվ Հայաստանի նախագահը որոշեց որ այն տարածքները որ հակառակորդը պատերազմական գործողությունների ընթացքում առել է իր հսկողության տակ պետք չէ վերադարձնել առանց հասկանալու կամ գուցե նաև հասկանալով որ այդպիսով դուր են բացում ամբողջ Արցախը հանձնելու։ Քայլ առ քայլ կամ միանգամից եւ դա տեղի ունեցավ 20 թվականին, այսինքն այնինչ արեցին մեր իշխանությունները քաղաքական մակարդակում 16 թվականին ուղղակիորեն, հա, հնարավորություն տվեց ոչ միայն հակառակորդին, այլև միջազգային հանրությանը առաջինին զավթել տարածքը Արցախի, իսկ երկրորդին անտեսել այդ զավթումը եւ անգամ ողջունել է։ Եվ սա 16-ին թույլ տված իրավաքաղաքական սխալի ուղիղ հետևանքն է։ Այսինքն ամեն փուլում Հայաստանի իշխանությունները 2007-ին մտնելով այդ Մադրիդյան սկզբունքների հորձանուտը, ապա 16-ին ճանաչելով ըստ էության Արցախի տարածքների կորստի իրավաչափությունը բերեցին նրան, որ 20 թվականին մեր այս ներկայիս իշխանությունները նաև ապիկար կառավարման արդյունքում հանձնեցին Արցախի մեծագույն մասը, այսինքն առանց կրակոցի նշանականում զոհերով, մեծ զոհերով, մեզ համար շատ ցավալի զգայուն զոհերով տարածքները հանձնվեցին։ Ընդ որում ես երբևէ ասենք այս հանրային բանավեճերի ժամանակ չեմ լսել, որ որևէ մեկը գուցե եղել է այդպիսի բան, ես չեմ լսել, ասի, որ անգամ կարող էինք հանձնել Ստեփանակերտը, մանավանդ որ Ստեփանակերտը ամսի 5-ին թե 6-ին արդեն իսկ էվակուացվել էր նոյեմբերին, բայց չհանձնեին Մարտակերտի հյուսիսային մասը, չհանձնեին Կարվաճառը, Լաչինը ու պահեին այդ ամենը, որպեսզի այդպիսով նաև հնարավոր լինել խոսել Արցախի Հանրապետության կարգավիճակի մասին այն տարածքի շրջանակներում, որը վերահսկվել էր Արցախի իշխանությունների կողմից մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ը։ Ինչը այսօրվա տարածքային կոնֆիգուրացիայով անելը շատ բարդ է, որտեվ այն կրճոնը, որ մնացել է Արցախից, դա նախկին Լղիմի մի փոքրիկ հատվածն է։ Ընդ որում, տեսեք ինչումն է այստեղ իրավիճակի իրավական քաղաքական ներփությունը։ Բանն այն է, որ Լղիմ ասվածը Ադրբեջանի կողմից վերացվել է դեռևս 1992 թվականին, թե 3-ին, ստուգ չեմ հիշում։ Այսինքն կազմալուծվել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։
Եվ երբ այսօր Հայաստանի իշխանությունները կամ Արցախում որևէ մեկը խոսում է այն մասին, որ այսինքն բանը լղիմի տարածքից դուրս է, թե լղիմի տարածքից ներս է, դրանք աբսուրդ բան են խոսում, որտեղ լղիմ որպես այդպեսին գոյություն չունի ադրբեջանական օրենսդրության համապատասխան, եւ լղիմ ասվածը գոյություն չունի նաեւ Արցախի հանրապետության իրավական այս փաստաթղթերի շրջանակներում, այսինքն լղիմի մասին այսօր խոսելը դա կլինի Նիկոլ Փաշինյանը թե որևէ մեկ այլ մարդ, աբսուրդ է, որտեղ լղիմ հասկացությունը չկա, գոյություն չունի։ Եթե խոսում են Ղարաբաղի հանրապետություն հասկացողություն, ճիշտ եմ, լեռնե Արցախի հանրապետություն հասկացողությունը կարող է օգտագործվել կամ որևէ հասկացողություն ադրբեջանական մեկնությամբ չի կարող օգտագործվել, որտեվ չկա այդպիսի բան։ Լեռնային Ղարաբաղ հասկացություն ադրբեջանի համար գոյություն չունի եւ վերածված է ադրբեջանի ներքին օրենսդրության հիման վրա։ Այսինքն սա Հայաստանի հանրությանը, Արցախի հանրությանը ապակողմնորոշելու միջոց է, լղիմ տերմինը նորից մեջտեղ բերել։ Ընդ որում Շահումյանի շրջանից ընդհանրապես հրաժարված։ Չէ, Շահումյանի շրջանը լղիմի կազմում չի եղել։ Չէ, ես նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն, որ ձևավորեցին, այդ փաստը ընդհանրապես մոռացված էր։ Դե, գիտեք ինչ, երբ գալիս ենք Արցախի հանրապետությանը, այո, մենք պետք է ելնենք այն տարածքից, որը Արցախի վերահսկողության տակ է եղել մինչև սեպտեմբերի 27-20 թվականը։ Այսինքն այս առումով անգամ տերմինաբանական մակարդակում, գաղափարների մակարդակում հայկական իշխանությունները լղիմ ասելով պարզապես կրկնօրինակում են ադրբեջանի քաղաքականությունը, սեփական այս իրավաքաղաքական բոկոտնությունը քողարկելով լղիմ անվամբ, չկա լղիմ, կամ պետք է Արցախի հանրապետություն եզրույթը կիրառվի, կամ պետք է ելնել նրանից, որ Արցախի հանրապետություն կամ լղիմ առհասարակ գոյություն չունի ադրբեջանի մեկնությամբ։ Այդ դեպքում, պարոն Մելիքյան, ես մի բան փոքր ավելացնեմ, որ դուք ասում էիք 16 թվականին տարածքներ տվեցին փաստացի եւ տարածքային ամբողջականությունը Արցախի հանրապետության կասկածի տակ դրեցին։ Ավելին ասեմ, դուք քանի որ փախստականներով շատ եք զբաղվել, հատկապես նրանց փոխհատուցման հարցերով հայ փախստականների, այնտեղ Չիրագովը ընդդեմ Հայաստանի գործով Հայաստանի հանրապետությունը ճանաչեց, որ Արցախի բնակիչներին տվել են անձնագիր էֆեկտիվ կոնտրոլ անցկացնելու համար, որ Արցախի բնակիչը Հայաստանի հանրապետության քաղաքացի չի։ Այսինքն նույնիսկ այստեղ իրենք խճճեցին այնքան, որ ես կառավարության անդամին հարցնում եմ, որ երկրի քաղաքացին է Արցախի տեղահանված հիմա բնակիչը, ասում է Հայաստանի հանրապետության, ըստ Հայաստանի սահմանադրության։ Ասում եմ, հաջորդ կառավարության մյուս անդամին եմ հարցնում, ասում է, չէ, էֆեկտիվ կոնտրոլ ենք մենք ճանաչել, նա ուրեմն Հայաստանի հանրապետության քաղաքացի չի։ Եվ այս հարցն էլ չփորձեցին պարզաբանել, որ այսօր անհասկանալի է, հադրութից փախած Հայաստանում ապրող մարդը հիմա Հայաստանի քաղաքացի է, եթե ոչ, ապա ո՞ր երկրի քաղաքացի։ Դե հիմա տեսեք, էլի բացառիկ անճարակության եւ այս փոքր խմբակային մտածողության դրսևորում է։ Այսինքն Քարվաճառը, Քաշաթաղը Արցախի հանրապետության մաս են։ Այո։ Եվ այդ մասում բնակվող քաղաքացիները փաստացի ունեն Արցախի քաղաքացիություն, Արցախի մնացյալ մասում բնակվող քաղաքացիները Արցախի քաղաքացիություն չունեն, որտեղ չունեն Արցախի քաղաքացիություն հավաստող փաստաթուղթ։ Եվ այդ իրավիճակի վրա խաղացին բոլորը եւ օգտագործեցին բոլորը ընդդեմ Արցախի, ընդդեմ Հայաստանի, բայց դա Հայաստանի իշխանությունների գործած մեղքն է։ Ես դա սխալ էլ չեմ ուզում համարել, որտեվ դա անհերատեսության բացառիկ նմուշ է, որը մեկն է հավանաբար այդ նմուշներից կազմված մեծ շարքում։ Արցախի հարցում մեր քաղաքականությունը եղել է անհերատես, շատ կարճաժամկետ հեռանկարով կազմված եւ շատ վնասակար
Արցախի խնդրի համատեքստում հայկական շահերի համար։ Այսինքն մենք մեր սեփական պատկերացումը ինչպիսին ենք պատկերացնում Արցախի կարգավիճակը չենք ունեցել մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ը։ Ըստ էության ես կարծում եմ, որ Հայաստանի եւ Արցախի բարձրագույն իշխանությունները համարել են, որ ստատուս քվոն է գերակա խնդիր, եւ ստատուս քվոն պահպանելու համար պետք է անել բանակցությունների իմիտացիա։ Թե այդ իմիտացիան հետո որ կողմով շուրջ կգա ու մեր գլխին հարված կտա, նրանք չեն մտածում, որտեղ հավանաբար արտաքին աշխարհից ազդակներ էին ստացել, որ այս ստատուս քվոն դարեդար շարունակվելու է, դուք մտահոգվելու բան չունեք, դուք ձեր հարցերը լուծեք երկրում, անվտանգության խնդիրները համարեք, որ ապահոված է։ Ես կարծում եմ այդպիսի իրավիճակ էր, այս մարդիկ էլ դե ինչ անեին, եթե ստատուս քվոն է գերակա խնդիրը, իրենք մտահոգվելու բան չունեն, որտեվ ստատուս քվոն եւս ապահովելը այդ արտաքին խորհրդատուների խնդիրներ, եւ անում էին այն, ինչ որ տվյալ պահին կարծում էին, որ օգտակար կլինի, կամ իրենց խորհուրդ էր տրվում, որ պետք է արվի, որտեվ քաշաթաղի եւ քարվաճարի բնակիչների համար Արցախի քաղաքացիությունը վկայող փաստաթուղթ ստեղծելը դա կատարյալ աբսուրդ է, կատարյալ ու շատ վնասակար բան։ Պարոն Մելիքյան, անընդհատ իմ մեջ հարց է ծագում, թե նոյեմբերի 9-ից առաջ ով էր մեր վարչապետի, մեր երկրի վարչապետի խորհրդատուն, կամ որքանով գոյություն էին կուլուարներում կանխավ որոշված պայմանավորվածություն, որ ինչ որ մի սցենարով, այսպես կոչված պատերազմից հետո, քարվաճար քաշաթաղ այդպես լուրումունջ, ժողովուրդը ինչպես ասում է, առանց կրակոցի տային թշնամի այդ թշնամու երախը։ Սա անդադ է, հարց ինձ անդադ մտահոգում է։ Դե տեսեք, ես չեմ կարող ասել ով էր խորհրդատուն, բայց փաստացի իրավիճակն այն էր, որ ռուսական կողմի համար հավանաբար կարևոր էր հաղապահ ուժեր տեղակայել Արցախի տարածքում, բայց որպեսզի Ադրբեջանի հետ էլ քաղաքական տարաձայնություններ չառաջանան, այդ առումով անհրաժեշտ էր խնդիրը վերադարձնել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքային շրջանակներ, մարզի, որ այլևս գոյություն չուներ իրավական տեսանկյունից, բայց որը կարող էր այսպես բացատրել, թե ինչու պետք է հայկական կողմերը հանձնեն քարվաճարն ու Մերձորի շրջանը։ Այսինքն պատերազմի վերջին արդյունքում նույնիսկ մեր հայկական իշխանությունները ինքնիշխանության որևէ նշուլ չունեին ցուցադրել։ Խնդիրը անգամ այն չէ, որ ունեին կամ չունեին, խնդիրն այն է, որ հարցի իրավական, քաղաքական բոլոր նրբերանգները նրանք հաշվի առնելու ունակ չեն եղել, որտեվ այս հարցի մեջ ամեն դեպքում խորացած չեն եղել նախկինում ըստ էության, նրբությունները չէին հասկանում, չունեին այն քաղաքական մտածողության մակարդակը, որ հնարավորություն կտար տեսնել հեռուն, ասում եմ, մեկ օրվա խնդիր էին լուծում։ Բայց եւ նույն ժամանակ պետք է հիշենք, որ վարչապետ Փաշինյանը ազգային ժողովում պատերազմի հենց առաջին օրերին հայտարարեց, որ մենք ինչ էլ որ լինի, մենք մեզ պետք է պարտված չլինենք դրանով հոգեբանորեն մարդկանց նախապատրաստելով պարտության։ Պարոն Մելիքյան, հիմա այսօր ընթանում է Արցախի Հանրապետության ազգային ժողովում աշխատանքային քննարկումներ, դուք ինչ իրավական, քաղաքական հիմքեր առաջ կբերի, կամ որը կլներ ձեր տարբերակ այս իրավիճակում Արցախի կարգավիճակի հետ կապված, կամ ինչ խորհուրդ կտայիք, ինչ ընթացք կտանեիք։ Ես խորհուրդ չեմ ուզում հերակատալ, բարի, որտեվ դա անիմաստ, այսպես գործողություն կլինի, այնտեղ հասուն մարդիկ են, եթե խորհուրդ, եթե հասուն լինեին, հարցը լուծած կլինեին, այնտեղ ես տեսնում եմ հին դեմքեր, թե ճանապարհանցած հասուն հին դեմքեր են, որոնք իրենց գուցե գործած սխալների հետ կապված գուցե ինչ-որ մտքեր ունենան արդեն,
տեսնենք, այսինքն եթե խորհրդի կարիք ունենան, ոչ մեկ չի զլանա այս հարցում աջակցել, բայց նման խնդիր կարծես թե չի դրվում իրենց կողմից, այսինքն կրկին հարցերը պետք է լուծեն նախկին ձևով, առանց մասնագիտական ներուժի ներգրավման, ուստի այստեղ այսպես հրապարակավ խորհուրդ տալու իմաստը չեմ տեսնում, իսկ որքանով կլինի այդ փնտերտուկը արդյունավետ և օգտակար Արցախի համար, ևս դժվարանում եմ ասել, հատկապես նաև այն պատճառով, որ Արցախը այսօր ուղղակիորեն կախված է Ռուսաստանի քաղաքական մոտեցումներից և Արցախում տեղակայված ռուս խաղապահներից, հետևաբար այնտեղ ցանկացած քայլը կատարելիս մարդիկ պետք է հաշվի առնեն, թե ինչ հետևանքներ կարող է դա իրենց համար ունենալ բացասական իմաստով։ Ես չեմ կարծում, որ հիմա իրենց քննարկումները ինքնուրույն են սկսել, ես կարծում եմ ինչ-որ ազդակներ եղել են, դրա համար իրենք դրան անցել են։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ հետևյալին, մենք ուրեմն հայտնի Մոնտեվիդեոյի կոնվենցիան 1933 թվականի, որտեղ պետականության չափանիշներ կան, դա բնակության որոշակի քանակ, որոշակի տարածք, կառավարություն և ունակություն արտաքին աշխարհի հետ հարաբերվելու, և այնտեղ կարծեմ 6-րդ հոդվածն է, որտեղ հստակ նշվում է, որ պետությունը կարող է լինել չճանաչված, բայց ինքը որպես պետականություն, որպես քաղաքական մարմին գոյություն ունի և ինքն է որոշում, թե ինչպես է տանում իր ներքին խնդիրները և ինչպես է հարաբերվում իր իրավունքները արտաքին աշխարհի հետ, և մի կարևոր կետ էլ կա այնտեղ, որ ճանաչման այդ փաստը պետությունը բնորոշող ցուցանիշ չէ, այսինքն ցուցանիշը մնաց նորից բնակություն, տարածք, կառավարություն և ունակություն հարաբերվել հարևանների հետ։ Այս պարագայում մենք երբևէ իհարկե այս կոնվենցիայից չօգտվեցինք, այս կոնվենցիան փաստացի նաև հնարավորություն կտա բարձրաձայնել Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին, և ընդհանրապես այս կոնվենցիան ինչ եք կարծում, որքանով օգտակար կլինի այսօր Արցախի Հանրապետության իրավունքների պաշտպանման համար կամ վերականգնման համար։ Տեսականորեն կարող է, բայց տեսեք, ամեն ինչ կախված է կոնկրետ միջավայրից, կոնվենցիան խոսում է վերացական անկախություն հռչակած չճանաչված պետության մասին, որը հայտնի չէ ումով է շրջապատված, բայց մեր կոնկրետ դեպքում մենք ունենք Արցախ, որը որևէ մեկի կողմից չի ճանաչվել, այդ թվում նաև Հայաստանի կողմից, բայց որի նկատմամբ Ադրբեջանը ունի տարածքային և քաղաքական պահանջներ, այսինքն Ադրբեջանը համարում է, որ Արցախը Ադրբեջանի տարածք է, Ադրբեջանի մաս է, և չի կարող լինել անկախ, այդ թվում նաև չի կարող լուծել ձեր ասած ներքին բոլոր խնդիրները և շրջակա միջավայրի հետ ունեցած հարաբերությունները, ևս իր իրավատորդիրույթից դուրս է, առհասարակ Արցախ այսօր որպես պետական կազմավորում Ադրբեջանի պատկերացմամբ գոյություն չունի, դա Ադրբեջանի տարածք է։ Բայց դա Ադրբեջանի գործն է, մեր խնդիրը… Ճիշտ է, բայց հիմա հարցը գալիս է նրան, թե ով կկարողանա իր ուզածը իրականություն դարձնել։ Կոնկրետ ուժի կիրառման խնդիրը, և այդ ուժին միջազգային հանրությունը ասածը, որի շատ անդամներ նաև վստահ եմ այդ կոնվենցիայի մասնակից են, այդ ուժի կիրառմանը չարձագայնքեցին բացասական առումով, անգամ Մինսկի խմբի անդամ պետությունները ըստ էության համակերպվեցին ուժի կիրառման փաստի հետ, և որևէ կերպ այդ ուժի կիրառումը չդատապարտեցին։ Ճիշտ է, Հայաստանը իր մեղքի բաժինը ունի, որտեղ ինքն իրեն ըստ էության ճանաչել է ագրեսոր պետություն, համաձայնելով Արցախի տարածքից զորքերը հանել, ոչ թե Արցախի տարածքից, այլ անվտանգության գոտի կոչված այդ տարածքից, որտեղ մեր իշխանավորները չգիտես ինչի, մինչև վերջ Արցախի սահմանադրական տարածքի 2/3-ը կոչում էին անվտանգության գոտի։ Այսինքն այս առումով խնդիրն այն է, որ ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ ռազմական մակարդակում Արցախի շահերը չապահովվեցին հայկական, քաղաքական, այ ֆինանսական վերնախաղի կողմից, չապահովեցին։ Եվ փաստացի Արցախը մնաց մենմենակ։
Այդպես կարող ենք ասել, չէ՞ որ հայ հանրությունը հայաստանյան։ Ոչ, Արցախը չմնաց մենմենակ, Արցախի միացան ռուս խաղապահները։ Այսինքն այս ամբողջ քաղաքականության վերջնարդյունքը սա է։ Քաղաքականությունը էլի չակերտներով։ Մենք հիմա մտել ենք բացարձակ փակուղի Արցախի կարգավիճակի հետ կապված։ Ոչ։ Մենք տեսականորեն ելքեր կարող ենք գտնել։ Բայց այդ ելքերը պետք է գտնվեն պետական մակարդակում, իսկ մեր պետությունը այսօր ներկայացված է շատ կոնկրետ անձանցով, որոնց քաղաքական, հատկապես արտաքին քաղաքական ունակությունները արդյոք բավարար են այս խնդիրները լուծելու համար, թե ոչ, ես պնդել չեմ կարող, որ այո։ Պարոն Վելիքյան, իսկ մենք Արցախի Հանրապետությունը ինչու այդպես էլ մինչ օրս չենք ճանաչել։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնության նախագահն է անընդհատ մեզ հանդիմանում, ասում է, նույնիսկ Հայաստանը չի ճանաչել։ Հա, ճիշտ է ասում, պարոն Պուտինը իհարկե իրավացի է, թեև ես վստահ եմ, որ եթե կես բերան նախագահ Պուտինը Հայաստանի նախագահներից որևէ մեկին առաջարկեր ճանաչել Արցախը, Արցախը անմիջապես կճանաչեին։ Հետևաբար նման բան չի առաջարկել և իրավունք ունի մյուս կողմից էլ մեզ հանդիմանել, բայց դե ուր մնացին մեր այս սերտ ռազմավարական դաշնակցային հարաբերությունները, որ այդ մի փոքրիկ խորհուրդը պարոն Պուտինը զլացավ տալ պարոն Սերժ Սարգսյանին կամ Նիկոլ Փաշինյանին կամ Ռոբերտ Քոչարյանին, և հիմա իհարկե նա կարող է հանդիմանել, բայց մյուս կողմից դա դաշնակցի արած անելիք բան չէր։ Բայց գիտեք, տարօրինակ բան է, հայկական իշխանավորների կողմից էլ բացարձակ դիմադրություն, տպավորություն, որ չի եղել և չկա էլ այսօր։ Այսինքն դիմադրություն, ես նկատի չունեմ կոշտ, միշտ կարելի էր ելքը գտնել և լուծումը գտնել, որպեսզի Ռուսաստանին այդ, այսպես ասած, պրեսինգին դիմադրել և փորձել ազգային խնդիր լուծել, իսկ մեր իշխանությունները բացարձակ չեն արել, ես ինձ համար սա դավադրություն է, բացառապես։ Հիմա, պարոն Մելիքյան, այս խնդիրների կողքը մենք ունենք նաև բոլոր դեպքերում արցախահայության հարցը։ Լռություն է, քար լռություն։ Ոչ Արցախն է խոսում, ավելի շուտ Արցախի կառավարությունն է խոսում իր այսպես տուժած բնակության շահերից, իրավունքների վերականգնումից, և ոչ էլ Հայաստանի Հանրապետությունն է դրա մասին խոսում։ Ընդ որում մեր նամակները, որ անդհատ ուղարկում ենք, տարբեր խնդիրներ ենք առաջարկում, մեկ է մնում են անպատասխան, նույնիսկ պայմանական որևէ նամակ, որ ասենք մենք ստանում էինք միջև 2017-ի, ես 17-ի ինչ եմ ասում, երբ որ ազգային ժողով եկավ Բաբլոյան Արան, այդ կազմից հետո կառավարության և ազգային ժողովի աշխատանքային ոճը բացարձակ փոխվեց։ Ինչ նամակ գրում ես, նամակ ընկնում ինչ-որ մութ մարմնի մեջ և պատասխան չկա։ Հայաստանը ինքնիշխանությունից զուրկ պետական ձևական կազմավորում է այսօր։ Ըստ էության խոսելու ընդունակ իշխանություն, իշխանական համակարգ մենք Հայաստանում չունենք։ Հետևաբար մենք պետք է ելնենք այս իրողությունից և դրա հիման վրա մեր պատկերացումները ձևակերպենք, ձևավորենք անելիքների վերաբերյալ, իշխանության հանդեպ վերաբերմունքի մասով, ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության վերաբերյալ վերաբերմունքի տեսանկյունից ևս, որտեղ նրանք այսպես մի տեսակ օրգանական միասնականություն են կազմում դեստրուկտիվիզմի տեսանկյունից, ուղղակի կատարելություն է, որ չափ դեստրուկտիվ է այս փոխհարաբերությունների ձևը ազգային ժողովի ներսում և դրանից դուրս։ Շատ ծանր իրավիճակում է Հայաստանը, իրավաքաղաքական մտածողության իրականում վակուում է, մարդիկ չեն պատկերացնում ինչպես կարելի է դուրս գալ այս իրավիճակից։ Ես նկատի ունեմ այն մարդիկ, ովքեր ի պաշտոն է կոչված են դրանով զբաղվել, ընդ որում այստեղ ևս իշխանությունն ու ընդդիմությունը միասնական մի բան են, որտեղ ընդդիմությունը ևս լինելով խորհրդարանական, հա, խորհրդարանի մաս, իշխանության մաս է կազմում անկախ ամեն ինչ։ Իսկ նրանք ևս իշխանություն են, ուղղակի փոքրամասնություն։
Եվ այդ առումով նոր մտածողության կրողներ պիտի հայտկան, որոնք կարողանան իրենց շուրջ համախմբել նաև ժողովրդի ռացիոնալ մտածող մասին, որը իրական փոփոխություններ է ուզում, որը զզվել է այս անվերջ փողոցային լեզվակռվից, որ մենք տեսնում ենք հեռուստաեթերներում, ռադիոեթերներում, մամուլի էջերում. Այս ամենը նողկալի է եւ զզվանք է առաջացնում, ինչը բնական է, բայց զզվանքով հանդերձ անհրաժեշտ է ելքերը փնտրել, անհրաժեշտ է ստեղծել մեր պետականությունը վերականգնելու համար անհրաժեշտ հիմքերը։ Իմ մոտ տպավորություն կա, որ այդ բոլոր հիմքերը ստեղծողները լինելու են իշխանությունից դուրս, որովհետև ես չեմ կարծում, որ հայությունը չունի մտավոր այդ շերտը, մեր զրույցը և դրա վկայությունն է, ուղղակի այդ մտավոր շերտը, այսպես ասած, պահանջված չէ իշխանությունների համար, ընդհակառակը նույնիսկ խանգարում են իրենց, այսպես ասած, իշխել, և այս առումով ես կարծում եմ… Դե գիտեք, ինչպես չէ պատրիարք ունենալ, որ իշխանությունը պետք է, իշխանության համար պետք է ինչ-որ բան պահանջված լինի կամ չլինի։ Սա բնական պրոցես է, և ամեն մեկը իր գործողություններն է կատարում այն դրամաբանության շրջանակներում, որը իր համար առաջնային է։ Իշխանությունը պետք է փորձի իշխանությունը պահել, այս քաղաքական ընդդիմությունը խորհրդարանական պետք է փորձի այդ իշխանությունը խլել, իսկ ռացիոնալ մտածող մարդիկ, քաղաքականությամբ զբաղվող կամ չզբաղվող քաղաքացիները պետք է փորձեն ազատվել այս փրփուրից և ի վերջո ձևավորել այնպիսի իշխանություն, որը թե մասնագիտական, թե բարոյական տեսանկյունից ունակ կլինի իրեն իրավունք վերապահել առաջ տանելու պետությունը։ Լավ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ստեցյուն։